Արժույթի տատանողականությունը ռիսկեր է առաջացնում ոչ միայն պետության, այլև հիպոտեկով բնակարաններ գնող քաղաքացիների համար։ Դեռևս շաբաթների առաջ ազգային ժողովը վերահսկողական մեխանիզմներով ոլորտը կարգավորող օրենսդրական փոփոխությունները հաստատեց։ Եվրոյի փոխարժեքը 392 էր, եւ այն քաղաքացին, որը օրինակ եվրոյով հիպոտեկային վարկեր վերցրել, այսօր արդեն նա 9% ավել փոխարժեքով պետք է վճարի, որովհետև նա փոխարժեքը 392-ից բարձրացել է 427-ի, եւ նա, եթե նա օրինակ 2% ավելի ցածր վարկ ստանալու համար գնացել էր եւ եվրոյով էր վարկ վերցրել, նրա վարկը արդեն 2 ամսում 9%-ով թանկացել է։ Բարձր ռիսկով ցածր տոկոսով, թե ցածր ռիսկով, բայց բարձր տոկոսով վարկ։ Ընդդիմադիր պատգամավորը դեռևս նախագծի ընդունման ժամանակ է ռիսկերը տեսնում։ Ձեր առաջարկով ներքին արժութային սահմանափակում է դրվում, սա դասական ներքին արժութային սահմանափակում է, որը նվազեցնելու է մեր ազգային արժութի լիկվիդայնությունը։ Ֆինանսների նախկին նախարարի խոսքով արժութային ռիսկը դրանով չի վերանում, քանի որ մեկ կարգավորման միջոցով ամբողջությամբ արժութային ռիսկերը տեղափոխվում են բանկեր, ինչի հետևանքով նվազում է արժութային ռիսկը, բայց տոկոսադրույքը բարձրանում է։ Միջին վիճակագրական քաղաքացու համար ըստ մասնագետի դա լավ է, սակայն դրա բացասական կողմն էլ կա։ Բավականին զգալի տնային տնտեսությունը մենք ստանում ենք նաև տրանսֆերտներ, այդ թվում նաև դոլարային կամ եվրոյով Եվրոպայից կամ Միացյալ Նահանգներից, եւ այ իրենց համար արդեն խնդիրը նույն հայելանման հակառակ էֆեկտն է լինում, որովհետեւ իրենք նույն կերպ ընկնում են արդեն արտարժթային ռիսկի տակ, երբ որ իրենց պարտադրվում է, որ պարտադիր իրենք հիպոտեկային վարկերը երկարաժամկետ ժամանակահատվածում վերցնեն միայն դրամով։ Նույն հայելանման հակառակ էֆեկտն է լինում այն դեպքում, երբ բանկերը ֆիզիկական անձանց արժութային վարկեր չտրամադրեն, այսինքն բանկերը շاؤنակեն արժութային ավանդներ ընդունել, բայց վարկեր չտրամադրել, այսինքն ֆիզիկական անձը ստացած վարկը ըստ էության նորից նույն բանկում արժույթ կդարձնի տարադրամի փոխարժեքի տատանումներից խուսափելու համար, որի մասին ըստ տնտեսագետի քննարկվում է, պարզաբանում է, դրամային վարկերն առհասարակ հիմա ավելի թանկ են, քան դոլարայինը։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։